Ազգային ժողովի արգաժան նախագահություն, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ինձ թվում է յուրաքանչյուրիս համար ռազմագերիների և այլ ներկայացված անձանց վերադարձի նախնդիրը առաջնային է, օրակարգային է, և յուրաքանչյուրս ապրում ենք առնվազն սեպտեմբերի 27-ից հետո այդ խնդրով, իսկ շատերը հավատացնում եմ ձեզ այս խնդրով ապրում են նաև դրանից ավելի վաղ, որովհետև երևարված անձին կային նաև նախկինում, և սա իրոք լրջագույն խնդիր է, լրջագույն միջազգային իրավական խնդիր է, դեռ ավելին կասեմ, համաձայնելով պարոն Սիմոնյանի հետ, միջազգային ոչ իրավաչափ արարքի տարեր պարունակող խնդիր է, չվերադարձնել ռազմագերիներին և այլ ներկայացված անձանց, և այո, սկսել են գործընթացներ, և այս առումով իրավական տեսանկյունից և ատելության մթնոլորտի հետ կապված, որը տարածվում է Ադրբեջանում, և պարզապես ընդգծենք, պարոն Սիմոնյան, մենք այս իրավական գործընթացների մասին ձեզ հետ մեր մասնագիտական հարթակներում խոսում ենք 10-ից ավելի տարիներ, և այլ այս կառավարությունը ի վերջո համարձակությունը գտել իր մեջ գնալ այդ գործընթացների, թեև հասկանում է ինչքան մեծ բարդություններ դրան կարող են առաջացնել։ Ինչ վերաբերում է նախագծերին, հարգելի գործընկերներ, ուրեմն պետերական հարցերի մշտական ազդաժողովի անդամների մեծամասնությունը միշտ եղել է և մնում է այն կարծիքի կողմնակից, որ գերիների հետ կապված հարցով անհրաժեշտ են ամենօրյա աշխատանք, և այդ առումով պետք է գտնել պարզապես այն ճիշտ ձևաչափը, որով կարելի է աշխատել, և մենք առաջարկել ենք աշխատանքային խմբի ձևավորում, պարոն Սիմոնյան և նիստի արձանագրվածը կարող եք հետևել, որովհետև այո, մենք մեր միջազգային գործընկերներին պետք է ամենօրյա ռեժիմով տեղակային խնդիրների մասին, մենք միջազգային հարթակներում պետք է խոսենք սրա մասին, սա չափազանց կարևոր է։ Բացի դրանից, ես ուզում եմ ասեմ, որ գիտեք, նաև մամուլը երևի սենսացիաների հետևից ընկնելու պատճառաբանությամբ նույնիսկ հրապարակել է հոդվածներ, որոնք գրած որ ազգային ժողովը հրաժարվեց քննարկել գերիների հետ կապված հարցը, ես պարզապես ուզում ձեզ հիշեցնեմ բոլորիդ, նաև մեր զանգվածային լրատվության միջոցներին, որ ընդամենը օրեր առաջ կրկին լուսավոր Հայաստան խմբակցության կոմից ներկայացված հայտարարության տեքստ, ես ավարտում եմ, հայտարարության տեքստ քննարկվեց, փակ քննարկման ռեժիմում մենք քննարկեցինք այդ հարցը, և ընդունեցինք հայտարարություն, որում արտացոլված էր մեր դիրքորոշումը այն ռազմագերիների նկատմամբ և այլ ներկայացված անձանց նկատմամբ, որոնք պահում են Ադրբեջանում։ Այսինքն, այդ գործընթացը արդեն ծավալվել է և մենք ըստ էության հայտարարություն ընդունել ենք։ Ինչ վերաբերում է աշխատանքային խմբի ձևավորմանը, կրկին առաջարկը ուժի մեջ է, կրկին առաջարկում են ձևավորել այդ խումբը և աշխատել։ Գիտեք, շատ մարդ կա, որ ուզում է ինչ-որ հարցում փրկիչ լինի։ Մեզ փրկիչներ պետք չէ, մեզ աշխատող մարդիկ են պետք, աշխատող մարդիկ, որ գան ինչ-որ խնդիրներ լուծեն։ Շնորհակալություն։